Antalya'yı Rusastan'ı ve Türkiye'yi Artgors nakaralarını banakçıçınlarıç inç karavur keter karansına snek. Նախ հարցերի շատ լայն շրջանակ էին ներգրավել այդ բանակցությունների ընթացքում եւ տարածաշրջանային առումով եւ թեմատիկ։ Իսկ բանակցությունները տևել են ընդամենը 2 ժամ։ Հետևաբար բավական ինտենսիվ են եղել, նշում է Թուրքագետ ակադեմիկոս Ռուբեն Սաֆրասյանը։ Թեմաները, որոնք ընդգծված էին համաձայն պաշտոնական հաղորդագրությունների, այն խնդիրներն էին, որոնք կարևոր նշանակություն ունեն ոչ միայն տարածաշրջանի պետությունների համար, այլ նաեւ ընդհանրապես։ Կարևոր նշանակության խնդիրներից են օրինակ Սիրիայում 2 երկրների համագործակցությունը, երբ այդ երկրները այնտեղ հանդես են գալիս հակադիր ուժերի հովանավորներ։ Հաջորդ դիտարկումը մամուլի ասուլիսի հետ է կապված։ Այն հիմնականում ուներ դիվանագիտական զրույցի բնույթ, այսինքն ձևակերպումները շատ մեղմ ու ձևական էին եւ դժվար է հասկանալ, թե իրականում ինչ քննարկումներ են եղել։ Նրանք ունեն խնդիրներ, որոնք կապված են Թուրքիայի ակտիվության հետ Ուկրաինայում, ինչը Ռուսաստանին բնավ դուր չի գալիս։ Մեր տարածաշրջանում Թուրքիայի այս ակտիվությունը, որն արտահայտվեց մասնավորապես Շուշիի այդ հռչակագրի ձևով, նույնպես Ռուսաստանին դուր չի գալիս։ Դա, կարծում եմ, եղել է նաև հանդիպմանը քննարկման թեմաներից մեկը։ Այս բանակցությունների կոնկրետ արդյունքները հասկանալու համար, սակայն, ժամանակ է պետք։ Հաշվի առնելով հանգամանքը, որ երկու երկրների արտգործնախարարներն ասել են, թե կանեն ամեն ինչ, որ Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերությունները կարգավորեն, շեշտը դնելով ամրապնդման միջոցառումների վրա, Հարավային Կովկասում սա ինչ նոր հնարավորությունների հիմք կհանդիսանա։ Մեր տարածաշրջանին վերաբերող հայտարարության մեջ չկա լուրջ եւ խորքային ձևակերպումներ, որ կարելի լինի մեկնաբանել, որոնք կվկայեն, որ խոսքը կոնկրետ խնդիրների մասին է։ Դրանք ընդհանուր ու դիվանագիտական լեզվին բնորոշ ձևակերպումներ էին։ Նման հայտարարություններ կողմերը մի քանի անգամ արել են։ Եթե բովանդակային առումով մոտենանք հարցին, այո, այդ երկրները կարող են նպաստել տարածաշրջանում կայունության ու խաղաղության հաստատմանը, բայց հարցն այն է, որ Ադրբեջանն ու Թուրքիան դա չեն ցանկանում։ Նրանք ուզում են պատերազմի հետևանքով ստացած դիրքերն ավելի ընդլայնել։ Անընդհատ տեղի ունեցող այդ զորավարժությունները վկայում են այն մասին, որ տարածաշրջանում համագործակցության ու անվտանգության մասին դեռ վաղ է խոսել, ինչը պայմանավորված է Ադրբեջանի ու Թուրքիայի քաղաքականությամբ։ Թուրքիան ձևականորեն պարտավորություն է վերցնում նպաստել անվտանգության ամրապնդմանը, բայց ինքն է առաջինը խախտում այն։ Հարավային Կովկասի մասով բովանդակային քննարկում չի եղել նաև հանդիպման փակ հատվածում։ Ինչ եք կարծում։ Պետք է որ անդրադառնանք, քանի որ թուրքական ռազմաբազայի ստեղծումը Ադրբեջանի տարածքում չի կարող չմտահոգել Ռուսաստանին։ Չեմ կարծում, որ այդ հարցը քննարկել են Լավրովը եւ Չավուշօղլուն։ Թե ինչ համաձայնության են եկել կամ ինչ առևտուր է եղել, կդժվարանամ ասել։ Արցախի առումով էլ համոզված եմ, որ ռուսական կողմը կձգտի, որ Արցախի կարգավիճակի քննարկումներ տեղի ունենան, որ Արցախը որոշակի կարգավիճակ ստանա, այլ ոչ թե դիտարկվի Ադրբեջանի կողմից որպես իր տարածք։ Բայց նաև համոզված եմ, որ Թուրքիան Ռուսաստանի այդ առաջարկին շատ բացասական վերաբերմունք ցույց տված կլինի։ Լեռնային Ղարաբաղին վերաբերող հարցերում Թուրքիայի ու Ռուսաստանի շահերը չեն համընկնում։ Ակնհայտ է, որ Թուրքիան պաշտպանում է Ադրբեջանի մոտեցումը։ Նրան նպատակն է ընդհանրապես վերացնել Արցախի հայությանը, դուրս մղել տարածքից եւ տիրանալ Արցախին առանց բնակչության։ Սա ծրագիր է, որը պաշտոնապես հայտարարվում է Ադրբեջանի իշխանությունների կողմից։ Ակնհայտ է, որ դա նաեւ թուրքական ծրագիր է։ Իսկ դա չի համապատասխանում ռուսական շահերին, որովհետեւ բացի նրանից, որ Ռուսաստանը մեր դաշնակիցն է, նրա շահերից է բխում, որ Արցախում պահպանվի հայություն, որ Արցախը լինի գոնե այն տեսքով, որը հիմա կա։ Դա հնարավորություն կտա նրան օգտագործել այդ հանգամանքը, պահելու իր ազդեցությունը մեր տարածաշրջանում։ Դիմակայելու Թուրքիայի բոլոր ագրեսիվ ձգտումներին, Ռուսաստանին դուրս մղելու մեր տարածաշրջանից։ Մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը Արցախի միջոցով լուծում է նաև իր այդ խնդիրը, տեղակայելով իր խաղաղապահ ուժերն այստեղ, որոնք ոչ միայն փրկեցին Արցախահայության ոչնչացումից, ոչ միայն ապահովում են մեզ մնացած Արցախի խաղաղ կյանքը, այլ նաև ծառայում են ռուսական աշխարհակահաղական նպատակների իրականացմանը։ Ռուսաստանն ամեն դեպքում ձգտում է թույլ չտալ Թուրքիայի ազդեցության մեծացումը մեր տարածաշրջանում։ Հիմա 44-օրյա պատերազմից հետո Թուրքիայի եւ Ռուսաստանի ազդեցությունների ինչպիսի բաշխում ունենք Հարավային Կովկասում։ Արցախյան պատերազմից հետո կարելի ասել, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի ինտեգրումն ավելի խորացել է։ Հիմա կարելի ասել, որ Շուշիի հռչակագիրը մի պաշտոնական փաստաթուղթ է, որպես երկու երկրների միջև դաշտային ընդհանուր պետության ստեղծման գործընթացի սկիզբ։ Երկրորդ միտումը, որ հիմա մենք տեսնում ենք տարածաշրջանում, այն է, որ Հայաստանի եւ Արցախի դերակատարումն են նվազել։ Մենք դեռևս չենք կարողացել մեր սուբյեկտայնությունը լիովին վերականգնել այդ ցաներ պարտությունից հետո,
Կարևոր է եւ բանակի վերականգնումը եւ սահմանների պաշտպանության խնդիրը։ Մեզ պետք է անվտանգության ապահովման ավելի բարձր մակարդակ։ Երրորդ միտումն այն է, որ եթե Արաֆային Կովկասը մինչև պատերազմը համարվում էր ստատուս-քվո պահպանող սառեցված հակամարտության տարածաշրջան, հիմա մտել է турբուլենտ գոտի։ Իրադարձությունները բավականին արագ են զարգանում։ Այո, ռազմական գործողություններ հիմա չկա, բայց դեռևս չի զգացվում, որ նման իրադարձությունները կավարտվեն։ Նորից ինչ-որ գործընթացներ են լինում, մենք դա տեսնում ենք Սյունիքում, Գեղարքունիքում։ Անընդհատ թուրք-ադրբեջանական զորավարժություններ են տեղի ունենում։ Դրանց միանալու է նաև Պակիստանը։ Այսինքն, անընդհատ գործընթացներ են տեղի ունենում այստեղ։ Հանգիստ չէ իրավիճակը։ Այս փոփոխությունների աղբյուրը Թուրքիան է։ Դա պայմանավորված է ընդհանրապես նրա ակտիվ քաղաքականությամբ։ Այդ գործընթացը սկսվեց 2015 թվականին, իսկ 2016 թվականի Հուլիսյան հեղաշրջման փորձից հետո ավելի ակտիվ դարձավ։ Թուրքիան տարբեր տարածաշրջաններում խաղում է դրանք պայթեցնողների, այդ տեղում լարվածություն առաջացնողի դերը։ Ստեղծում է լարվածություն, փորձում է այդտեղ օգուտներ քաղել, պղտոր ջրում ձուկ որսալ։ Հիմա էլ փորձում է այդպես Ռուսաստանից օգուտներ քաղել։ Թուրքիայի ազդեցության մեծացման Հայաստանի դերի նվազման պարագայում, ինչպես պետք է պայքարենք թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ։ Կարող ենք դա անել։ Մենք չպետք է այդպես հարց տանք, թե կարող ենք։ Պետք է պարզապես պայքարենք։ Պայքարի մի տարբերակ է Ռուսաստանի հետ ռազմավարական հարաբերությունների ընդլայնումն ու խորացումը, ավելի բարձր մակարդակի հասնելը։ Ես դրան երկընտրանք չեմ տեսնում։ Բացի այդ, մենք պետք է մեծ ջանքեր գործադրենք, հնարավորինս արագ վերականգնենք մեր սուբյեկտայնությունը մեր տարածաշրջանում։ Նաև կարծում եմ, որ մենք մեր դիվանագիտության մեջ պետք է կատարենք կարևոր փոփոխություն։ Պետք է ճիշտ դիրքավորում գտնենք։ Այն պետք է արտացոլի մեր պատմության, մեր ժողովրդի, մեր քաղաքակրթության էությունը։ Դա պետք է հիմնվի արժեքների վրա։ Պետք է լինի արժեքային արտաքին քաղաքականություն։ Մենք որպես Հայաստանի Հանրապետություն պետք է աշխարհում տեսանելի և ճանաչելի լինենք։ Պետք է մարդիկ մեզ տարբերեն մեր հարևաններից։ Արդյոք աշխարհում արժեքները հիմա դեր ունեն։ Արդյոք փողը, ուժը չեն դեր խաղացողները։ Միշտ է այդպես եղել, փողը, ուժը միշտ են դեր խաղացել, բայց արտաքին քաղաքականությունում պետք է օգտագործել նաև այլ լծակներ։ Միջազգային հարաբերությունների տեսության մեջ կա նաև փափուկ ուժի հասկացություն։ Մեզ պետք է ընդունեն մեր արժեքներով, այլ ոչ թե որպես մի սովորական թույլ պետության, որը պարտություն է կրել, շրջափակված է թշնամական երկրներով։ Դա պետք է լինի մոտավորապես այնպես, ինչպես իրենց արտաքին քաղաքականությունն են կառուցում Իսրայելը, Հունաստանը։ Վերջինը լինելով ոչ մեծ պետություն, բավականին մեծ հեղինակություն ունի տարածաշրջանում։ Թուրքիայի հետ է ժամանակ առ ժամանակ հակամարտության մեջ մտնում։ Մենք քաղաքակրթական արժեքները, որոնց կրողներն ենք, պետք է օգտագործենք նաև մեր արտաքին քաղաքականության մեջ։